Ողջույն ընկերներ, Մայիս Կարիբյանն է MMK Podcast, եւս մեկ անգամ շնորհակալություն բոլոր իմ հետևողներին։ Դուք գիտեք, որ իմ podcast-ը հիմնականում 4 կետերի մասին է՝ հավատք, ընտանիք, առողջություն եւ ֆինանսներ։ Եվ եթե հետևում եք իմ ծրագրերին, գիտեք, որ շատ անգամներ ես ունենում եմ հիանալի հյուրեր, եւ այսօր այդ օրերից մեկն է։ Այսօրվա հյուրը ինձ շատ յուրահատուկ անձնավորություն է, որին շատ հարգում, սիրում եմ։ Եվ երբ որ արդեն հյուրիս ներկայացնեմ, շատերիդ կողմից միանգամից կճանաչեք նրան, որտեղ ինքը տարիներ է, որ հոգևոր դաշտում մեծ ծառայություններ է անում, հովիվ, երգիչ, սիրված հոգևոր երգերի մի շարք երգեր ունի, որ ես հիշում եմ 99 թվականին, երբ որ եկել էի Ամերիկա, իմ բարեկամներից մեկը լսում էր իր երգերը եւ հետո իր երգերի միջոցով իրեն ծանոթացել եմ եւ վերջի մոտավորապես միգուցե 8-ից 10 տարին արդեն իր հետ ընկերություն եմ անում, պատիվ է ինձ իր ընկերը լինել եւ ուրախությամբ ուզում եմ ներկայացնել այսօրվա իմ սիրելի հյուրին Հովիվ Աշոտ Մարտիրոսյանին։ Պաստոր Աշոտ, ողջույն, ինչպե՞ս ես։ Ողջույն Մայիս ջան, շատ ուրախ եմ եւ շատ պատիվ եմ զգում ներկա գտնվել այս հարցազրույցին եւ փորձեմ լավագույնս անել։ Ես ուզում եմ ասել, որ 99 թվականին, որ նշեցի, որ նոր է եկել Ամերիկա, իմ մորքուրի ամուսինը downtown ոսկերիչ էր եւ մոտ 6 ամիս այնտեղ աշխատում էի։ Երբ որ գնում էի այդ downtown այդ իրենց տեղը ոսկերչական, միշտ քոր երգերն էին լսում, Աշոտ Մարտիրոսյան, դեռ փոքր էի այդ ժամանակ, չգիտեի, բայց սկսեցի լսել քո երգերը եւ միշտ ուզում էի, որ քեզ հանդիպե եւ ուզում եմ ասեմ, իմ համար ուրախություն է քեզ ճանաչելը։ Ինչպես ես քեզ զգում Ամերիկայում։ Շնորհակալ եմ, լավ եմ զգում, ասեմ, որ երգն ու երաժշտությունը լավագույն արդյունավետ միջոցներից են մարդու սրտին հասնելու, մանավանդ հոգևոր խոսքերը, դրանք պարզ երգեր չեն, աղոթքներ են, պատգամներ են։ Լավ եմ զգում, Մայիս ջան, ես էլ ուրախ եմ, որ քեզ եմ ծանոթացել եւ բազմաթիվ անգամ քո խորհրդատվությունները շատ օգտակար են եղել թե ինձ, թե իմ շրջապատի համար, այնպես որ փոխադարձ։ Մեծ սիրով։ Պաստոր Աշոտ, արդեն նշեցի, որ դու 35 տարուց ավել հովություն ես անում, երգեր ես երգում։ Ինչպես դու ծանոթացար Աստծուն, որտեղից դա սկսեց։ Նախ այսօր արդեն շատ ավելի վստահ եմ, որ այդ նախաձեռնությունը Աստծո կողմից էր եւ ոչ թե իմ։ Աստված ինչ է, Աստված դնում է մարդու սրտի մեջ փնտրել եւ հետո ինքը այդ փնտրտուքի մեջ գալիս է մեր ճանապարհին եւ գտնել է տալիս իրեն։ Աստծո շնորհքն է, ուզում եմ ասել։ Այո, գտա, երբ որ դեռ երիտասարդ էի եւ հրավիրվեցի Աստծո խոսք էր խոսվում, այդպես էին ասում։ Այո։ Հետաքրքրության համար գնացի, որտեղ մեջս փափակ կար, բայց փաստորեն Սա Հայաստանում, ճիշտ է։ Հայաստանում, մի գյուղում, մի տան մեջ եւ այդ խոսքը այնքան հարազատ կպավ սրտից, որ այդ օրվանից որոշեցի, մնացի եւ Աստծո սերը դարձավ իմ կյանքի անբաժան մասը։ Իսկ ով հրավիրել է քեզ, ինքը դեռ հետևում է Աստծուն։ Հրավիրողը կինս է եղել, Գոհարը, որ ինքը արդեն մի քանի անգամ գնացել էր եւ ինձ ուղակի ասեց՝ «Արի եւ անպայման կսիրես, վստահ եմ ճանաչելով քեզ»։ Ես գնացի կես մտքով, նայում ինչ է տեղի ունենում։ Այո։ Բայց փառք Աստծո, Աստված ինձ այդպես կանչեց եւ իր շնորհքն անշուշտ եւ իր ծրագրի մասն էր։ Այո, շատ լավ։ Իսկ երգել որ տարիքից է սկսել։ Երգ միշտ սիրել եմ, բայց այդպես որ երգեմ ուրիշները լսեն, երբեք չեմ ունեցել այդ փորձառությունը։ Ավելի երբ որ հոգևոր ծառայություն սկսեցի եւ ավետարանի քարոզչության տարածման զուգահեռ երգ էր պետք, միշտ գիտենք երգ անբաժան մաս է պաշտամունքի, ուրեմն փորձեցի, ստացվեց, Աստծո շնորհքը եկավ, հետո վկայեցին, որ պարգև կա քո վրա։ Այո։ Ես էլ սկզբից մի քիչ դասում եմ կա թե չկա, բայց այսօր էլ չեմ համարում, որ չգիտեմ ինչ երգի մեջ կամ երաժշտության մեջ որտեղ ենք ասել, ուղղակի երգի միջոցով քիչ առաջ ասեցի, մեկնաբանում ենք Աստծո խոսքը եւ երգը սիրելի է ինձ համար եւ ուրախ եմ, որ ուրիշներին էլ հասնում է դա։ Պաստոր Աշոտ, քանի որ ես բիզնես աշխարհի մեջ եմ մեծացել եւ նաեւ վաղ տարիքից 15 տարեկանից իմ տատի միջոցով 50-ական եկեղեցուց եմ սկսել հենց Հայաստանից
Եվ երբ որ եկած թե 18 տարեկանից բիզնես աշխարհում էի, եւ այս հարցը շատ է քննարկվում. քրիստոնեությունը եւ բիզնեսը, դրա լավ ու վատ կողմերը, դրա զգուշացումները, այդ ու շփվելով շատ մարդկանց հետ, ես կարծում եմ դու այն հովիվներից մեկն ես, որ ավելի բաց միտք է մտածում եւ ավելի տարբեր տեսանկյունից ես փորձում աստվածաշնչային խոսքերը բերել յուրաքանչյուր իրավիճակում, այս դեպքում բիզնեսի մեջ էլ։ Կուզեմ մի քանի հարցեր քեզ տալ եւ գիտեմ, որ քո բեքգրաունդը հենց ֆինանսական կրթություն ունես բիզնեսի հետ կապված։ Այ մի փոքր դրանից խոսա։ Հետաքրքիր է, որ այո, ես Երևանում ավարտել եմ ժողովրդական տնտեսության ինստիտուտը, այո, իմ առաջին մասնագիտությունը հենց բիզնեսն է։ Բայց հիմա դա համատեղվում է նաև հոգևոր իմ ծառայության հետ։ Անշուշտ բիզնեսմեն չեմ ես, բայց հասկանում եմ ինչ կապ ունի դա իրար հետ։ Այսինքն Աստված բիզնեսին եւ աշխատանքին վերաբերվում է շատ դրական, որտեղ Աստված հենց ինքը աշխատեց, չէ, 6 օր աշխատեց եւ ստեղծեց այս ամբողջը, օրհնեց, հետո Ադամին դրեց, որպեսզի մշակի եւ պահի, դա եւս աշխատանք էր, անշուշտ սիրելի աշխատանք էր, ոչ որպես անեծք, եւ հասկանում ենք, որ բիզնեսը աշխատանքի ավելի նոր մի տեսակ է, դրսևորում է բիզնես, երբ որ մենք ասում ենք գործարարություն, դա մարդու կոչման մի մասն է, արտադրել, աշխատել, ստեղծել, ծառայել, սա մեր կոչումն է, դրա համար Աստված բիզնեսին եւ աշխատանքին վերաբերում է շատ դրական։ Դրական ու նորմալ, որովհետեւ գիտես, ես կարծում եմ այսպիսի հարցերը միգուցե քիչ են քննարկվում հոգևոր դաշտում, կլինի եկեղեցիներում, բայց համոզված եմ, որ մարդկանց մեջ այս հարցերի պատասխանը շատերը ուզում են փնտրել եւ այսօրվա նպատակը այն է, թե եթե մարդ բիզնես է անում, հասկանա, թե Աստված ինչպես է դրան վերաբերվում եւ ինչ խորհուրդներ դու կտաս եւ դրա համար հենց առաջի հարցն էլ արդեն մոտավորապես պատասխանեցիր, որ Աստված ինչպես է վերաբերվում բիզնեսին։ Երկրորդ հարցը ուզում եմ քեզ տալ։ Արտադրելը եւ ծառայելը մարդու կոչման մի մասն է, բիզնեսը պարզապես այդ կոչում է ժամանակակից ձևերից մեկը բիզնեսը։ Այ նշեցիր, օրինակ բիզնես անելը, եթե մեկ ուզում է բիզնես անի, հոգևոր մեկն է։ Ես նկատել եմ շատ հոգևորներ ասում են դրա մեջ պիտի, չգիտեմ, սուտասան լինես, էս լինես, այ ոնց կպատասխանեիր դրան։ Նախ ինչու առաջի հայացքից այս նյութը թվում է մի քիչ խորտ, որտեղ մենք հասկանում ենք, որ մարդու փրկությունը եւ Աստծո կողմից ընդունվելը նյութական արժեքի հետ կապ չունի, դա հոգևոր ոլորտ է։ Եվ մեր Աստծուն սիրելը, Աստծո շնորհքին արժանանալը երբեք ուղիղ կապ չունի մեր սոցիալական դիրքի հետ, հարուստ ենք, աղքատ ենք եւ այլն։ Երկրորդ, ինչու են մարդիկ խորտ վերցնում, անոնց հոգևոր մարդիկ հաճախ, որտեվ տպավորություն է ստեղծում, որ բարգավաճման ավետարան է քարոզում, որ եթե հավատացյալ ենք, Աստված պետք է մեր բիզնեսը օրհնի եւ այլն, իհարկե ես ինքս դեմ եմ եւ չեմ հավատում բարգավաճման ավետարանին, այսինքն որ եթե ես կյանքս նվիրել եմ Աստծուն, պիտի միշտ հաջողակ լինեմ եւ այլն։ Խոսքը դրա մասին չի։ Այո։ Այս խոսքը ուրիշ մի բանի մասին է, որ երբ որ ես աշխատում եմ, քրտնում եմ, ժամանակ եմ դնում, այո, Աստված օրհնում է այդ աշխատանք եւ դրա արդյունքում ես ստանում եմ շահույթ։ Սրա մասին ենք մենք խոսում։ Բայց երբեք բարգավաճման մասին չենք խոսում եւ ոչ էլ նյութականը կապում ենք փրկության, Աստծո կողմից ընդունվելու, չընդունվելու հետ։ Դրա համար Աստված օրհնում է, այո, ազնիվ աշխատանքը, ազնիվ բիզնեսը եւ Աստծո խոսքի մեջ օրինակ Առակաց 10:4 համարի մեջ գրված է աշխատասեր ձեռքը հարստանում է։ Վաու։ Կամ ուրիշ տեղ արդարության կշերկները Տիրոջը հաճելի են, Առակաց 16:11, կամ ուրիշ տեղ Աստված խոստանում է, որ երբ որ մենք Աստված ատում է խաբեությունը, կեղծ կշերկները եւ անարդար շահ, Առակաց 11:1 եւ շատ տեղեր։ Այսինքն աշխատանքի մեջ, բիզնեսի մեջ ուղիղ լինելը, մաքուր լինելը, խարդախված կշերկ չօգտագործելը փոխաբերական իմաստով ավելի օրհնություն կբերի։ Այո, Աստծուն հաճելի է եւ օրհնություն կբերի, բայց մարդիկ փորձում են շատ արագ կարճ ճանապարհներ փնտրել։ Մանավանդ հիմա, չէ՞։ Հաճախ թվում է հասել են, բայց հետո Իսկ Փաստոր Աշոտ, մյուս հարցը որ ուզում եմ տալ, որ աստվածաշնչյան կերպարներն են նաեւ համարվում հաջողակ, այսպես բիզնեսմեններ կամ գործարարներ։
ովքեր են ասած աշնչից, որտեվ 5 կտականից լիքը օրինակներ կարանք։ Նորից էլ ունենք, ինչու՞ միայն 9-ից։ 5 կտականից ամենահայտնիներից մեկը Աբրահամն է, գիտենք որ Աբրահամը հարուստ էր։ Օրինակ ես նշել եմ այստեղ Ծննդոց 13:2-ի մեջ գրված է Աբրահամը շատ հարուստ էր անասուններով, արծաթով եւ ոսկիով։ Հոբի համար գրված է, որ այդ արևելքցիների մեջ ամենահարուստ մարդն էր։ Եվ շատ հստակ աստեղ, որ այդ հարստությունը իրենց աշխատանքով, բայց Աստծո օրհնությամբ էին ստացել։ Ուրեմն շատ դրական է դիտվում հարուստ լինելը, իհարկե մենք հետո կշարունակենք այս թեման, հարստության հետ ոնց վերաբերվենք։ Նոր կտակարանում էլ ունենք Լիդիա անունով ծիրանավաճառ կին, այսինքն այդ հագուստները, որ կամ այդ կտորեղենը, որ վաճառում են, գործ առաքելոցում է հիշված 16-րդ գլխի մեջ, այս կինը բավականին հարուստ մեկն էր, ասում է, որ ծովեզերքում վաճառում էր այդ հագուստները։ Բիզնես էր անում։ Մեր այսօրվա լեզվով ասում են, պատկերացրեք, որ Սանտա Մոնիկայում կամ թանկ մի հատ ծովեզերքատեղում ունի Լուի Վիթոնի խանութ կամ չգիտեմ Գուչիի խանութ եւ այլն։ Այդպես բիզնեսմեն մեկն էր, բայց Պողոս Առաքյալը երբ որ խոսում էր, Աստված նրա սիրտը բացեց, ընդունեց, հետո գրված է որ ստիպեց որ իր տուն գնան եւ այդպես կարծես թե Եվրոպայում առաջի տնային եկեղեցին սկսեց Լիդիայի տնից։ Ուրեմն թե հարուստ էր, թե հաջողակ էր, բայց թե նաեւ իր սիրտը Հիսուսին բացեց, հոգեվոր էլ հաջողակ եղավ։ Այո։ Հիմա օրինակ շահույթը կամ փողը արդյոք շահույթ ստանալը մեղք է։ Այ լիքը բիզնեսմեններ կան, որ օրինակ եղել է իմ բիզնեսի մեջ, ես կարամ իմ օրինակով ասեմ, որ որևէ հաճախորդի օգնել եմ, բնականաբար դրանից ունեցել եմ շահույթ եւ շատ անգամ ինձի դատել են դրա համար, ասել են, բայց այս մի հաճախորդից այսքան գումար է սարքում, բայց այս էլ իմ մասնագիտությունն է։ Ամեն բիզնես տարբեր ձևով է վճարում։ Դրա մեջ մեղք կա եւ եթե ինչու են մարդիկ նայում դրան, եթե կարծում են մեղք է եւ ինչու են այտենց մտածում։ Իհարկե երկու բան պետք է առանձնացնենք, ագահությունը եւ չարաշահելը մեղք է։ Այո։ Բայց գործ անել շահույթ ստանալու նպատակով իհարկե մեղք չի եւ դա Աստված օրհնում է։ Այո։ Ավետարանում Տեր Հիսուսը պատմեց մնասների, տաղանդների առակը, որ բաժանեց ծառաներին, մեկը 5-10 եւ աշխատացրեցին 10 բերեց 5, մեկը չաշխատացրեց եւ գովվեցին նրանք, ովքեր որ աշխատացրեցին, ավելացրեցին։ Դա ինչ էր, դա շահույթ էր, շատ բարձր շահույթ է, այսինքն թե 5 կտակարանում բազմաթիվ համարներ ունենք, թե նոր կտակարանի մեջ էլ աշխատանք, մաքուր աշխատանք, արդար աշխատանք, որի անշուշտ մեջ հետապնդում ենք շահույթ, դա նորմալ է, բայց եթե պիտի աշխատենք, որ շահույթ չունենանք, ինչ պարապտեղը պիտի աշխատենք։ Գիտես, Փաստոր Աշոտ, ես նույնիսկ հակառակն եմ մտածում, որ երբ որ դու բիզնես ես անում, այդտեղ քեզ ավելի փորձություններ է գալի, արդյոք այս գործի մեջ արդար ես, եւ եթե դու իրոք Աստծուն սիրում ես, ամեն անգամ Աստված քեզ նաև թեստ է անում։ Կարծում եմ բիզնես անելու մեջ ավելի շատ փորձությունների մեջ ես ընկնում, որ ամեն անգամ դու ստուգես քեզ, իրոք արդար ես թե չէ, քան թե ուրիշի համար աշխատես։ Չնայած ուրիշի համար աշխատերն է, չէ, շուտ գալ, չասել կամ ուշ գնալ եւ այդպիսի կամ մի օր չգալ վճարվել դրա համար, որևէ տեղել պիտի արդար լինես, բայց բիզնեսում ես նկատել եմ, ես շատ անգամ յուրաքանչյուր գործի մեջ միշտ ինձ բռնաստում է, եթե զգում եմ, չէ, էսի սխալ է, արդյոք ես արդար եմ մնում այդ transaction-ի մեջ կամ այդ գործարքի մեջ։ Ես կարծում եմ, որ երկու դեպքում էլ, շատ կորցնելու դեպքում էլ, սննկանալու դեպքում էլ եւ շատ հարստանալու դեպքում էլ բավականին փորձության դուռ է բացվում։ Արդյոք այդ վիճակների մեջ մենք կշարունակենք նույն որակները պահել, նույն կերպ վերաբերվել մարդկանց, հավատքի մեջ ինչ դիրք ունենանք, որտեղ շատ կորցնելուց էլ կարա մարդը ցնցվի եւ շատ ունենալուց է։ Եվ շատ ունենալուց է։ Երկուսն է փորձությունը։ Կարծեմ դրա համար է Դավիթն ասում, որ շատ չհարստանամ, որ քեզ մոռանամ եւ շատ չաղքատանամ, որ քեզ չմեղադրեմ եւ այլն։ Ինձ թվում է, որ այո, այդպես է։ Երբ որ շատ ես ունենում կամ շատ շահույթ ես ունենում, պետք է գլխապտույտ չունենաս եւ հասկանաս, որ դա Աստված է տվել։ Դրա համար ինձ թվում է 5 կտակարանյան այդ օրենքը 10-րդ տալու կամ քո շահածից բաժին հանելու Աստծուն, դա ահագին մեծ զսպում է։ Երբ որ դու ուզում ես շատ ունենալ, պետք է շատ տաս, դրա տոկոսը շատ է։ Դա էլ է թեստ, չէ՞։ Մենք հիմա օրենք չենք դնում 10-րդի, բայց դա սկզբունք է, թելադրելի սկզբունք է, թե 5 կտականում կար, նոր կտականում
կարծեմ Տեր Հիսուսը 3 անգամ է խոսել, 2 անգամ է շատ դրական է խոսել 10-րդ տալու։ Այսինքն այստեղ թիվը չի, տոկոսը չի հարցը։ Այսինքն երբ որ սկսում է շատանալ, դու պատրաստ ես ավելի շատ տալու։ Սրտի դիրքի մասին է։ Սրտի դիրքի մասին է։ Դրանպես դիմա որ շատանում է ավելի ենք մենք ձեռներս փակ դառնում։ Մյուսը կարծում եմ շարունակությունը կլինի ինչ որ խոսացինք։ Այ օրինակ որն է տարբերությունը փող սիրելու եւ փող ունենալու միջև։ Շատ մեծ տարբերություն կա։ Փող ունենալը արդեն ասեցինք դրական է, աշխատում ենք որ ունենանք, բայց փողասիրությունը դա մի տեսակ կռապաշտության է տանում։ Օրինակ Տեր Հիսուսն ասաց չէ կարա ծառայեք երկու տիրոջ, Աստծուն եւ Մամոնային։ Մամոնան փողն է, դրամն է, այս աշխարհի հարստությունն է, եթե մենք ծառայենք դառնում եւ փողը դառնում է մեր Տերը, կոպիտ ասած, մենք այդ ժամանակը կորցնենք ամեն ինչ։ Տեսեք ինչ է գրված Տիմոթեոսի նամակի մեջ, որովհետև փողասիրությունը կամ արծաթասիրությունը բոլոր չարիքների արմատն է, եւ ոմանք դրան ձգտելով մոլորվեցին հավատից եւ իրենց շատ ցավերով խոցեցին։ Փողասիրությունը տարավ մոլորության եւ ի վերջո վնասվեցին, խոցվեցին։ Կամ նորից Տիմոթեոսի նամակի մեկ այլ հատվածում ասում է այս աշխարհի հարուստներին պատվիրիր, որ չգոռոզանան եւ իրենց հույսը չդնեն անկայուն հարստության վրա, այլ կենթանի Աստծո, որ մեզ ամեն բան առատորեն տալիս է վայելելու համար։ Աստված առատորեն է տալիս, բայց երբ որ մեր հույսը դնում ենք հարստության վրա, այդ հայտնի պատմությունը կա, չէ՞, որ հարուստ պատանին Հիսուսին մոտեցավ, ասեց. «Բարի վարդապետ, ինչ անեմ»։ Հիսուսն էլ ասեց. «Օրենքները պահի», պահել եմ, ասեց, եւ հետաքրքիր է գրված է, որ Հիսուսը սիրեց այդ հարուստ պատանու, լավ բիզնեսմեն, այսօր մեր բառերով ասենք, բայց ասեց քեզ մի բան ապակաս, գնա հարստությունը վաճառի տուր աղքատներին, տրտմեց ասում, որտեվ շատ հարուստ էր։ Հետաքրքիր է Տեր Հիսուսը ինչու ասեց հարստությունդ ամբողջությամբ բաժանի, օրինակ չասեց կեսը օրինակ։ Զաքեոսի պատմության մեջ ում կողոպտել եմ 4-ը կտամ եւ կեսը կտամ։ Զաքեոսին չասեց կեսը չէ, բոլորը տուր։ Կարծում եմ հենց այստեղ է բանալին, որ այս հարուստի մեջ կապվածություն տեսավ։ Արդեն իր հարցադրման մեջ կա ինչ անեմ, որ անեմ, այսինքն հարուստ եմ, ինչ պետքա ես կանեմ, կարծես թե գոռոզացել էր իր հարստությամբ, Տերն ասեց պետք է ձերբազատվես դրանից։ Ուրեմն փող ունենալ, այո, պետք է շատացնել, հարստացնել, օգտագործել, Սողոմոնը շատ հարուստ էր։ Հարուստ էր եւ հիմա միլիարդավոր դոլարներ ուներ։ Բայց Սողոմոնի այդ հարստությունը նպաստեց, որ տաճարը կառուցվի, չէ՞, այդ գեղեցիկ շքեղ ոսկիներով, հարստը որ կարդում ենք, տեսնում ենք այդ ամբողջը, դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ երբ որ Աստված քեզ օրհնում է, մի մոռացիր Աստծուն։ Այո։ Իմիջիալոց ասեմ համեմատություն են արել, որ այսօրվա ամենահարուստ մարդը դեռ իր հարստությամբ չի հասել, ինչ Սողոմոնը ուներ այն տարիներին։ Պատկերացնում ես ուր է հասել։ Կարծացի հարյուրավոր միլիարդների էր հասել։ Այո, այո։ Շատ լավ, հետաքրքիր է։ Այստեղ մի հատ հարց է առաջանում. երբ է վտանգը գալի, երբ է բիզնեսը դառնում կուրք, որտեվ ինչի՞ եմ այս հարցը կարևոր համարում, որտեվ ես ինձ բռնացրել եմ բիզնեսի մեջ, որ իրոք երբ որ եկել է պահեր շատ զբաղ եմ եղել եւ օրինակ յետորը եկեղեցի եմ ունեցել, չեմ գնացել եւ Աստված մի անգամից ինձ զգուշացրել է, արդյոք տեղերը փոխվել է եւ պիտի անկեղծ լինեմ, որ շատ անգամներ է դա եղել եւ հասկացել եմ, որ պետք է իրոք բիզնեսը չշահես ու իրոք ճիշտ ղեկավարես։ Այ որտեղ է վտանգը, երբ է կուրք դառնում, եթե բիզնես ես անում։ Կարծում եմ այդ սահմանը անցնելը ամենալավ զգումա տվյալ հենց անձը։ Այսինքն դիմացինը եթե դատի, ես դրան շատ կողմնակից չեմ։ Իսկ ոնց է զգում անձը, զգում է, որ երբ որ հոգևոր անելիքներ կան եւ կանչող բիզնես կա, առիթ կա, հենց հիմա պետք է այդ առիթից օգտվել, որն ես նախընտրում դու։ 1, 2, 3 արդեն ներսից Աստծո հոգին հայտնի է դարձնում, որ դու զոհեցիր հոգևորը հանուն սրա։ Այնինչ պետք է սա եւ այլն։ Հիմա հետաքրքիր է, որ Աստված օրենք էր տրել 6 օր աշխատել, 7-րդ օրը Տիրոջ օրն է, սուրբ պահել։ Չի ասում 6 օր մի աշխատեք, մի օր գնացեք աշխատեք։ Այսինքն բավարար աշխատանքի ժամանակ ունենք, բայց երբ որ հերթացնում Աստծուն տալու եւ մեր հոգևոր կյանքով զբաղվելու, մենք իրավունք չունենք դրանից էլ կտրենք տանք։ Արդեն 6-ը տվել ենք։ Նա ինչ հետաքրքիր բան կա, համեմատություն կա։ Դրա համար ինձ թվում է, որ այո, ճիշտ նկատեցիր, երբ որ մեր
բարգավաճելու, ասեմ, հարստանալու, բիզնեսի, կանչի, կողքին մենք հոգևոր բաներ ենք սկսում զոհել, դա արդեն գլորվելու, կործանվելու ճանապարհն է, եւ զգում է, անկեղծ քրիստոնյան զգում է դա իր ներսը։ Իսկ հնարավոր է, որ իրոք փորձել ազնիվ մնալ շուկայում, որովհետև գիտես, ինչպես մի քիչ առաջ խոսացինք, բիզնես անելու ժամանակ գայթակղիչ վիճակներ շատ են առաջանում։ Այս նկատել եմ, երբ որ Աստծուն մոտիկ եմ, Աստծո խոսքը կարդում եմ, աղոթում եմ, եկեղեցի եմ գնում, այդպիսի պահեր, երբ որ առաջանում է, շատ հեշտությամբ ընտրում եմ ճիշտ որոշումը։ Բայց երբ որ Աստծուց հեռանում եմ, զգում եմ այդտեղ արդեն այդ գայթակղիչ պահերը իմ վրա ազդում է։ Ինչից է դա կախված քո կարծիքով։ Էլի կախված է ներքին դիրքից, ոնց ենք վերաբերվում հոգևոր արժեքներին եւ բիզնեսին։ Այս երկու բան կա, որ ուշադիր պետք է լինենք։ Մեկ ագահությունն է, ավելացնեմ, մյուսն է ժլատությունն է։ Ունեցածը պահեմ ժլատ կերպով նյութապաշտություն է դա մի տեսակ։ Պետք է մենք բավարարվենք ինչ որ ունենք եւ ավելացնելը, այո, միշտ կարելի ավելացնել, բայց մեկին հարցրել են հարուստ մարդու, ասել են ինչքան ունենաս, որ հերիք լինի, ասել եմ մի քիչ ավել։ Քիչ չկա։ Իսկ ժլատներն էլ արդեն գիտենք, Աստծո խոսքի մեջ էլ բազմաթիվ անգամներ կա, որ շատ ունեն, բայց ումա պետք։ Այդ երկու լումա ունեցող կինը երկու լուման տվեց, Տեր Հիսուսն ասեց ավելի շատ տվեց, քան այդ բոլոր մնացածն է, որտեղ ավելցուկից էին տալիս։ Այսինքն ժլատությամբ, առատությամբ չէին տալիս։ Այո։ Դրա համար ինձ թվում է շատ այս բալանսը պիտի պահենք։ Նայեք, առակած էլի գանք 16:8-ը։ Ավելի լավ է քիչ ունենալ արդարությամբ, քան մեծ եկամուտ անիրավությամբ։ Ագահությունը։ Ինչ որ ունես արդարությամբ, դա ավելի քեզ ուրախ կպահի։ Այսինքն քանակի մեջ չի ինձ թվում է։ Հետո հարուստ մարդը նա չի որ շատ ունի, հարուստ մարդը նա է, որ իր ունեցածով ինքը բավարարված է։ Դա է հարստությունը։ Կարելի ասել, եթե դու քեզ բավարարված ես զգում, դա հաղթանակ է, հոգևոր հաղթանակ է։ Եվ հարուստ ես։ Դա չի նշանակում, որ մի հետապնդի շահույթին։ Բայց ասենց անհագ ձևով ավելին ունենալ, դա կտանի կործանման։ Այդպես Աստծուն էլ կմոռանանք, ընտանիքն էլ կմոռանանք, մենք մեզ էլ կմոռանանք, էլ ժամանակ չի մնա ապրելու եւ մնացած գործերին։ Մյուս հարցը, Փաստոր Աշոտ, ինչ է ասում Աստվածաշունչը այս մասին, ինչպես վարվել, եթե ազնվությունը ֆինանսական կորուստ է բերում։ Ինչ կասեր դրա մասին։ Ամենանուրբ հարցերից է, որ եթե ազնիվ մնամ, կկորցնեմ կամ չեմ ունենա ավելի շատ շահույթ, այլ եթե մի հատ մախինացիա անեմ, այս բառը օգտագործեմ կամ մի հատ ճարպկություն անեմ, ավելին կունենամ։ Իսկ թվում է քրիստոնյան պետքա այդ ներքին երկյուղը, որ կա Աստծո, պետք է զգա, որ դու կարող ես հիմա կարծում ես լավ կլինի, բայց հետո չեմ կարծում, որ այդպես լավ լինի։ Ելից 23 ու կաշառք մի վերցրու, որտեղ կաշառքը կուրացնում է տեսնողներին եւ շուռ է տալիս արդարների խոսքերը։ Կաշառքով կարա էլի անարդար ճանապարհը։ Ես հիշում եմ ժամանակին մի հագուստ կարող եղբայր էր ապաշխարել, շատ հին եղբայրներից։ Հետո վկայում էր, ասում են, ինչ փոխվեց, որ կյանքդ Աստծուն տվեցիր։ Ասում է, առաջ իմ մետրը, որ ես ունեի 90 սանտիմ էր, ասում է, այտենց էի կտորը ծախում։ Մի մետր էր կար, 90 է։ Հիմա որ ապաշխարել եմ, մի մետրից մի մետր է դառել, այսինքն չի խախտվում։ Քրիստոնյա բիզնեսմենը, Աստծո վախը եւ Աստծո սերը ունեցող գործարարը, այո, կորտնվի Աստծուց եւ իր հույսը կդնի Աստծո օրհնության վրա, քան թե ճարպկության կամ խաբելու դիմացինին։ Որովհետեւ եթե դու Աստծո սեր ունես, ո՞նց ես խաբում դիմացինին։ Այո։ Փաստոր Աշոտ, եթե դեմ չես մի քանի հատ անձնական հարցեր տամ, լինելով հովիվ, այսքան տարիներ Աստծո խոսքը ուսումնասիրում ես, շատ փորձություններ եւ էքսպերիենսների մեջով ես անցել, կա բաներ, որ դու վախենում ես կյանքում։ Որից վախենում ես։ Վախենում ես բառը այնքան չեմ ուզում ինձ վերագրեմ, զգուշանում եմ որոշ բաներ, այո, կա բաներ, որ ձեռքդ կարած երկարես լինի, հնարավորություն կա, բայց զգուշանում ես, որովհետև արդյոք դա ոնց կդիտվի։ Այո։ Ես միշտ սրտիս ներսը եւ ամեն մարդ կարծում եմ, այդ երկյուղը պետք է ունենա այդ զգուշացումը, որ
եթե մարդիկ չեն տեսնում, դա չի նշանակում, որ Աստված էլ չի տեսնում։ Եվ եթե հիմա ինձ համար կարծում եմ լավ է, դա արդյոք հետո ինձ լավ կբերի, թե չէ։ Ժողովրդական լավ խոսք կար, Մայիս ջան, ասում է ջրի բերած ջրի տարած։ Ահա, հիշեցի։ Դու պետք է զգուշ լինես։ Մենք այս կյանքում շատ ենք տեսել արագ հարստացող, արագ աղքատացողների եւ շատ ենք տեսել մարդիկ, ովքեր որ իրենց ունեցածը դանդաղ ավելացնելով, բայց այդ ունեցածը նաեւ օրհնություն է եղել, ոչ թե անեծք։ Անկեղծ եթե նայենք հիմա մեր աչքերը բացենք մեր 4 կողմը, ոչ բոլոր նյութապես հարուստ ընտանիքների անդամները եւ երեխաներն են, որ երջանիկ են ու լավ են ապրում։ Ինչքան դժբախտ բաներ կա, դեպքեր կա մեր 4 կողմը։ Այսինքն հարստությունը ունենալը մի բան է, հարստության հետ վարվելը, ճիշտ վարվելը, կարծում եմ լրիվ ուրիշ մի բան է, որը կարիք կա, որ մարդը նայի հոգեվոր տեսանկյունից այդ ամեն ինչին։ Այ մենք մեզ որպես հայ համարում ենք քրիստոնյա ազգ, օրինակ վաղը կիրակի է, ես կարծում եմ երևի, եթե վերցնենք մեր տարածքը, որտեղ որ ապրում ենք, այս Կալիֆոռնիայի մեջ, երևի իմ կարծիքով հայերի 90%-ը չեն գնալու եկեղեցի։ Բայց դեռ մենք մեզ կոչում ենք քրիստոնյա։ Այ դու 35 տարի Աստծուն հետևում ես։ Ինչ կքաջալերես, ինչու հետևեն Աստծուն եւ 35 տարվա մեջ արդյոք եղել է մի անգամ, որ փոշմանած լինես, որ Աստծուն ես կյանքդ տվել։ Հիմնական խորհուրդս ինձ եւ բոլորիս սա է, եթե ծայրահեղ որևէ պատճառ չկա, առողջական կամ որևէ այլ, մենք մեր եկեղեցի գնալու պարտականությունը երբեք զանց չանենք։ Աստծո խոսքն էլ ասում է։ Մարդ ասում է տունը կաղոթ եմ իմ համար։ Չէ, Աստվածաշունչը մեզ որ ասում է, որ առանձնության մեջ մենք կթուլանանք։ Եթե ունենք հնարավորություն, եթե Աստված կանչում է մեզ, ես միշտ օրինակ եմ բերում, առանձին փայտը կարա վառվի, բայց երբ որ մի քանի փայտեր իրար վրա դնում, ավելի ջերմ կարա վառվի կամ ցորենի արտը պատկերացեք, առանձին հասկը կարա կանգնի, բայց առաջինից քամից կճոճվի, կջարդի, բայց երբ որ բոլոր հասկերը միասին, այսինքն շատ հստակ եւ պարզ է, որ առանձին էլ կարանք հավատանք եւ փրկվենք, պայման չի, բայց ավելի ջերմ եւ ավելի մթնոլորտ ունենալու համար ընտանիքը կարեւոր է, շատ կարեւոր է։ Իսկ եկեղեցին զանց չանելու համար մի շատ իրական պատմություն կա, կուզեմ պատմեմ, եթե թույլ տաս, Մայիս եղբայր։ Ես ճանաչում եմ մի մարդու, որ բավականին հաջողակ բիզնեսմեն է, Նազարեթ Բուլղուրջյան, Նազո, որ Դուբայում կերամիկայի սալիկների շատ մեծ բիզնես ուներ, հետո երեխաներին թողեց անշուշտ իրա։ Իրական դեպք է տեղ ունեցել, մի անգամ ուրեմն ինքը եւ ուրիշ մի արաբ էլի գործարար իսլամ, ինքը քրիստոնյա հավատացյալ է, վերստին ծնված, միասին գնում են Սինգապուր գնելու առևտրի բիզնեսի, շատ հաջող առնում են իրանց երևի ուզած գնով, մեծ շահույթ ակնկալելով, վերջացնում են ուրբաթ օրը, շաբաթ օրն է գալիս, այդ իր անգերը գործարար անգերը արաբը ասում է, ես մի հատ կղզի եմ վերցրել, գնանք երկու օր էլ հանգստանանք, նշենք մեր այս հաջողությունը, վերադառնանք Դուբայ։ Գնում են շաբաթ օրը այդտեղ, շաբաթ իրիկուն Նազոն ասում է, որ այս գիշեր պետք է վերադառնանք։ Չէ, ասում է, վաղն էլ մնանք Կիրակի օրը եւ այլն, ասում է, ես չեմ կարող, որտեվ Կիրակի առավոտ ես պետք է եկեղեցում լինեմ։ Դե լավ, ասում է, այսքան տարի գնացել ես, իմ ընկերն ես եւ այլն, արաբ իսլամ է մյուսը։ Նազոն ասում է, չէ, ամենան հարգանքս քեզ, բայց ես պիտի գնամ։ Իմ համար առաջնային է, Աստված օրհնեց, բիզնեսը լավ է եւ այլն։ Դե որ ասում է դու պետք է գնաս, ես մնում եմ։ Ինչ անեմ, վերցնում են ճամպրուկները, դուրս են գալի այդ կղզուց։ Ոչ մի բան չիմանալով վերադառնում են Դուբայ, անցնում է մի շաբաթ թե ինչ, եւ մեկ էլ զանգ է գալիս, որ հələ մի հատ հերոստատեսությամբ նայ, ինչա տեղ ունենում, կանչում են դեսպանատուն։ Ինչա տեղ ունեցել, գնում են իմանում են, որ իրանց դուրս գալու հենց գիշերը, մի քանի ժամ հետո, ահաբեկիչներ են մտնում այդ կղզին ու բոլորին բռնում են, մեծ մասին սպանում են, գերի են տանում եւ այլն։ Փրկվում են այս երկուսը ընդամենը։ Ու այս արաբ իսլամը ասում է Նազոյի հավատք եւ Նազոյի այդ հավատարմությունը եկեղեցի գնալ ոչ միայն իրան փրկեց, ինձ փրկեց։ Ապաշխարում, հա։ Ուրիշ մի հատ նոր բան ալինում, չգիտեմ, դա ուրիշ մի հատ հետաքրքիր բան, ինչ են կանչում դեսպանատուն, ասում են հարցաքննում են, որ կարողա դուք եք գործակցում այդ ահաբեկիչների հետ, այդ ոնց դուք իմացաք, այդ արաբին են ասում, որ դուրս եկաք ձեզանից հետո մտան, այ այդտեղ շատ հետաքրքիր, արաբն ասում են մենք իմացանք, որովհետև Նազոյի Աստվածը Նազոյին կանչեց եկեղեցի։ Այնպես չի, որ մենք նստած տեղներս իմացանք, եթե Նազոն չգնար, ես էլ չէի գնա եւ զոհ կդառնայինք։ Վաու, ինչ հետաքրքիր։ Այս պատմությունը շատ ազդեցիկ է։ Հաջողակ գործարար,
բայց չի զիջում Աստծո եւ հոգեվոր բաները որևէ այլ բանի եւ արդյունքը ստանում է ինչ որ լսեցինք։ Այո, ամեն։ Քանի որ գալիս է վերջը ինտերվյուի հարցազրույցի, այս հարցը երևի բոլոր հյուրերին տալիս եմ, կուզեմ քեզ էլ տալ։ Այ Աշոտ եղբայրը, ինչ տարիքում որ հիմա կաս։ Եթե հետ գնանք եւ դու քեզ խորհուրդ տայր այսօրվա գիտելիքներով, երբ որ դու 20 տարեկան էիր, դու քեզ ինչ կասեիր, ինչ խորհուրդ կտայր։ Նախ ես 20 տարի, 20-30 տարի հետ գնայի, ես համոզված եմ, որ ճիշտ ճանապարհի վրա եմ, քանի որ ինձ համար կոչում է հոգևոր ծառայությունը։ Բայց ելի խորհուրդ կտայի, որ շատ բաների հետաձգումը չի կարելի, որտեղ ժամանակը անորոշ է։ Ես այսօր հասել եմ այս տարիքին, բայց կյանքը անորոշ է, մենք գիտենք ժամանակը ամենաթանկ բաներից է, որ Աստված տվել է մեզ, խորհուրդ պիտի տամ, որ ամեն մի օրը, ամեն մի ժամը իմաստությամբ օգտագործենք, ինչպես բիզնեսի մեջ շատ բաներ չի սպասում, եթե այսօր չարեցիր ձեռքից կգնա, կյանքում էլ շատ բաներ կան, որ այսօրվանը վաղվա մի հետաձգի, ավետարն ասում է, քանի ցերեկա գործի, որտեղ գիշերը կգա, էլ չես գործի։ Հիմնական խորհուրդը սա դա կլինի, որ ժամանակը իմաստությամբ օգտագործենք։ Այո, եւ վերջի հարցը։ Այ ինչ անենք, որ ավելի լավ հայ լինենք։ Ավելի լավ հայ լինելու համար նախ պետքա սիրենք մեր ինքնությունը, մեր ազգությունը, որ սիրում ենք, ավելի փորձենք կրթել եւ կրթվել հայեցի, ինչքան որ հնարավոր է, անշուշտ Հայաստանից դուրս մի քիչ դժվար է, ձուլման վտանգը կա մանավանդ։ Այո։ Այս երկրներում, բայց հայ լինելը չեմ կարծում մենակ խոսելով է, այսինքն ճառեր ասելով է, եթե սիրտդ կապված է հայրենիքիդ հետ, կապված է քո ինքնության հետ եւ մանավանդ պետք է միշտ ծանոթանանք ինչ ունենք մենք, մեր մշակույթը, մեր գրականությունը, մեր ամեն ինչը, ու ամեն անգամ ծանոթանալով մենք կսիրահարվենք, որտեղ արդեն մենք 1700 ավել տարիներ քրիստոնյա ենք եւ մեր մշակույթը ուղղակի ձուլված է քրիստոնեական մտածողության հետ, դրա համար ինձ համար սիրելի է։ Շատ լավ։ Պաստոր Աշոտ, ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել քեզ, որ քո զբաղ սքեջուլից ժամ դրեցիր եկար այսօր, եղար իմ podcast-ի հյուրը, եւ ես համոզված եմ, որ շատ մարդիկ այսօր որոշ իրենց կյանքի հարցերի մեջ պատասխաններ գտան այս ինտերվյուից։ Շնորհակալություն քո ժամից։ Ես էլ եմ շնորհակալ, կիսվեցի անկեղծ, կարծում եմ օգտակար կլինի։ Շատ բարի, Աստված օրհնի քեզ։ Սիրելի ընկերներ, ահա եւս մեկ հաղորդում, որ ավարտվեց, եւ կխնդրեմ, եթե չեք բաժանորդագրվել իմ ալիքին, անպայման հետևեք եւ տարածեք այս վիդեոն ձեր էջերի մեջ։ Աստված օրհնի, կհանդիպենք մյուս անգամ։ Մայիս Կարիբյան։